թե Միացյալ Նահանգների ներսում, թե հատկապես եվրոպական մայրաքաղաքներում շարունակում են ուժեղ լինել այն ուժերի դիրքերը, Միացյալ Նահանգներում դրանք խորհրդային պետությունն են, նեոկոններն են, այդ լիբերալ գլոբալիստական շրջանակները Բրյուսելում եւ եվրոպական այլ մայրաքաղաքներում, որոնք չեն հրաժարվել մինչեւ վերջին ուկրաինացին կռվել Ռուսաստանի դեմ նրան ռազմավարական պարտության մատնելու պատրանքով։ Բայց նրանք հղում են անում Ուկրաինայի ժողովրդին եւ Զելենսկին եւս փաստացի ինքը դիմում է ժողովրդին եւ ասում է՝ դուք պետք է այդ որոշումը կայացնեք, հնարավոր է ինչ որ ձևով ամենաթույլ առաջնորդի վարքագիծը։ Դե այո, դե բայց ամեն դեպքում պատասխանատվությունը ժողովրդի վրա է։ Երմակի եւ Մինդիչի հետ միլիոնները գրփում էին, ուկրաինացի ժողովրդի կամքով էին գրփում։